Կառուցապատման ոլորտում մրցակցության աճը Հայաստանում բերում է ոչ միայն նոր նախագծերի ավելացման, այլև մոտեցումների փոփոխության։ Այսօր ավելի մեծ ուշադրություն է դարձվում ոչ միայն շենքերին, այլ ամբողջական միջավայրին, թաղամասային զարգացման տրամաբանությանը, ենթակառուցվածքներին և բնակիչների հարմարավետությանը։ Այս համատեքստում առանձնանում է Գյուրջան Կասկադ բնակելի համալիրը, որը ներկայացնում է ժամանակակից թաղամասային կյանքի մոդել։ Նախագիծը նախատեսում է ձևավորել ամբողջական համայնք, որտեղ ամեն ինչ գտնվում է քայլելու հեռավորության վրա, զբոսանքից մինչև առօրյա անհրաժեշտ ենթակառուցվածքներ։ Թաղամասում նախատեսված են խաղահրապարակներ, մարզական և հանգստի գոտիներ, ինչպես նաև կրթական և կոմերցիոն տարածքներ։ Այս մոտեցումը թույլ է տալիս ստեղծել հարմարավետ և կազմակերպված միջավայր, որտեղ բնակիչների առօրյան դառնում է առավել պարզ և արդյունավետ։ Գյուրջան Կասկադի կարևոր առանձնահատկություններից մեկը էներգոարդյունավետությունն է։ Այստեղ կառուցվում են A++ դասի շենքեր, որոնք ապահովում են էներգիայի խնայողություն և ավելի կայուն կենսակերպ։ Նախագիծը նախատեսում է նաև սեփական արևային էլեկտրակայան, որից ստացված էներգիան և եկամուտը տնօրինվելու են հենց թաղամասի բնակիչների կողմից։ Ֆինանսական գործիքների առումով ևս նախագիծը համընթաց է ժամանակակից միտումներին։ Այստեղ նույնպես գործում է գնորդների վճարների ապահովագրության համակարգ՝ միջազգային երաշխիքով, ինչը բարձրացնում է վստահությունը և ապահովում ներդրումների անվտանգությունը։ Այսպիսով, Գյուրջան Կասկադը ոչ միայն բնակելի համալիր է, այլ ամբողջական կյանքի միջավայր, համադրելով հարմարավետությունը, էներգոարդյունավետությունը և ժամանակակից քաղաքաշինական մոտեցումները։